Ես Լուսիի ու Լուսինեի արանքում եմ։ Հիմա ես կպահեմ երազանք։ Ուզում եմ, որ բոլոր քրաշերը գտնեն իրանց քրաշերին։ Okay, thank you. Այսօրվա բերյուրը կինոռեժիսոր Լուսինե Զաքարյանն է, որը եկել է մեզ մոտ Վանաձորից, Լապլանդիա։ Մենք ծանոթ ենք Twitter-ից։ Ու ես հիշում եմ, որ ես քեզ ինչ-որ սխալմամբ, ինչ-որ սկրինշոթ էի ուղարկել։ Ինչ սկրինշոթ։ Ինչ-որ ընկերներիս հետ ինչ-որ դրամայից, ինչ-որ սկրինշոթ էի ուղարկել ու այդ ժամանակ չգիտեմ հիմա կա թե չէ, բայց չէի կարա ջնջեի։ Հնարավորություն չկար ջնջելու։ Ու դու տենց կարդացիր, ասացիր, «Էս ինչ խորը թեմաների մեջ ես»։ Ու այդքան է։ Դա Twitter-ի այդ բանը չէ, փոքր հայկական համայնքը, որը ինչ որ գիտեն իրար ամեն ձև, բայց նիքերը տարբեր է, բայց մեկը ջոգում են ով է, էլի, ասեք ինչ որ չգիտեմ։ Հա, չգիտեմ, հետո դու որ ծանոթացել ենք իրական կյանքում հասկացել ես, որ ես եմ թե չէ։ Անցած տարի էր, որ Cats and Coffee documentary-ն էիք նկարում, այդ Animal Aid-ի համար, հայկական։ Ու եկաք նկարելու մեր տուն։ Ուզում էի պատմեի մի քիչ ոնց որ այդ պրոյեկտի մասին, մի քիչ ու նաև ոնց որ ինչ ես դու էլի սկսել դրանով զբաղվել, ոնց որ ինչի է քո համար կարևոր է այդ։ Պրոյեկտը արել ենք անցած տարի Armenian Animal Aid-ի համար։ Գաղափարը իրականում հենց մեր կողմից չի եղել, գաղափարը առաջարկվել է Միշայի կողմից, ով տենց ծանոթ էինք տենց համ իր աշխատանքները գիտեինք ու ինքն մեզ գիտեր ու տենց գաղափարը շատ հետաքրքիր էր, որովհետև տենց պարզ ուղղակի մարդիկ ովքեր կենդանիներ են սիրում ու նաև շատ պարզ էր էլի գաղափարը, կենդանիներ ու կոֆե, բայց հետաքրքիր էր, որ տարբեր մարդկանց, տարբեր ընտանիքներ պետք է նկարենք ու տենց ցույց տանք ուղղակի իրենց առօրյան ինչպես է, եւ իրենց կյանքում կա ինչ-որ կատու, ու դա շատ տարբեր մարդկանց նկարեցինք, համարյա 13 այսպես ասած ընտանիք, տուն այսպես ասած 13 նկարեցինք, ու տենց ինչ-որ ընտանիքներում տենց փոքր երեխա կա, ինչ-որ ընտանիքներ, այսպես ասած, ինչ-որ ուսանողներ են, որ Երևանում են ապրում, կամ տենց ռումմեյթներ են ուղղակի, կամ ինչ-որ միայնակ տենց մարդիկ, տենց հետաքրքիր էր այդ տարբերությունը ցույց տալու, որ տենց տարբեր Հայաստանում տարբեր տենց ընտանիքներ կամ տարբեր մարդիկ, ովքեր իրար հետ են ապրում ու իրանց առօրյան ոնց է հենց այդ փոքր ինչ-որ մասը իրանց առօրյայից ուղղակի սուրճ են խմում ու իրենց ժամանակն են անցկացնում իրենց տնային կենդանու հետ, իրենց ընկերոջ հետ։ Տենց կոնցեպտը շատ ինձ դուր եկավ, դրա համար նկարեցինք ու շատ հավես էր, տենց լիքը նոր մարդկանց հետ ծանոթացանք, կամ հետո այդ մարդիկ իրար հետ ծանոթացան։ Շատ հավես էր, հետո նաև տենց փոքր տենց գովաստ չգիտեմ դուք իմացաք թե չէ, հետո կինոպարկում տենց մի րոպեանոց այդ հոլովակից տենց մի ամիս գովաստ գնաց, որպեսզի մարդիկ տենց որդեգրեն կենդանիներ, տենց ֆիլմերից առաջ տենց 40-45 վայրկյան տենց գովաստ էր գնում։ Դες Այո, դուք կայք եք։ Ձեր ընտանիքը կար։ Հետաքրքիր ձևով ստացվեց, որ հաջորդ օրը մենք կատու տեսանք դրսում ու վերցրեցինք իրա Dumbulina story. We just saw her all dirty and it was a full moon and this old tatik came to us and was like, she's going to die if you don't take her. Մենք մտածում ենք իրան մի քիչ կպահենք, հետո տեղ կգտնենք, բայց չենք կարողանում գտնել ու ոնց որ Իտոգում մենք վերջում ոնց որ իրան տարանք Ամերիկա։ Կարա ես եմ այդ կատուն։ It was just kind of like taking a chance on her and
also I almost feel like the documentary inspired us in a way to take her because we were talking about how there are all these cats. Even when I first came to Armenia, like when I was alone before I met Sana, I was just walking in the streets of Yerevan and feeding cats. So yeah, they're everywhere, but it is a problem here. Did you already talk about animal aid and maybe what the goal was with making this documentary? Կարամ ես պատասխանեմ, ինձ թվում է հենց եթե ասենց մինիմալ նպատակը նայենք այդ ֆիլմին, կլրիվ իր Ոնց արդարացրել է այսպես ասած, հենց նաև ձեր օրինակով, որ դες vocation-ը, որ ինչ որ կենթանի վերցնեք կամ օգնեք այդ կենթանուն ու նաև ձեր ժամանակը տրամադրեք, ձեր ռեսուրսները տրամադրեք, ոչ թե ուղղակի, չգիտեմ, կամ սիրեք ու անցնեք, այլ փորձեք օգնել ու նաև էլի շատ մարդիկ տենց ֆիլմից հետո տենց ասել են, որ որդեգրել են ինչ-որ կենթանի կամ դրսից ինչ-որ կենթանի են վերցրել ու ինձ թվում է եթե անգամ մի օրինակ եղներ, լրիվ արդարացված կեղներ այդ ֆիլմի ստեղծումը ոնց որ ձեր դրած ոնց որ այդ ամեն ռեսուրսը զգում եք որ ոնց որ բան է եղել էլի հետայեք է ինչ-որ ձևով ու նաև այդ կարևոր է ինձ թվում է որ ինչ-որ ներդնում ես հետո մի քիչ ստանաս ինչ-որ պատասխան ոնց որ ոգևորող է ինձ թվում է որ դուք գիտեք որ տենց դեպքեր կա ու նաև այդ միջավայրը տան ընտանիքի տալ կենթանուն շատ հավես բան է ու պլյուս հիշում եմ նկարահանելուց որ մենք ուզում էինք ջազվեն ինչ որ լվայինք որ մաքուրը լեր բայց դուք ոնց որ դու էլ բادرեցիք որ ոնց որ չէ սենց ավելի լավ է թող սենց մնա որ ոնց որ օգտագործած է բան այդ ոնց որ ավելի շատ ոնց որ համուհոտ է տալի այդ ֆիլմի մեջ է կարծում որ թափում է ձեր կոպեն մեր կոպեն միշտ թափում է в общем հա ուզում եմ հա Ավոր ո՞ղ է բերում չգիտեի կոֆեն եթե թափում է փող կգա հա այո Հիմա ավելի շատ է սկսելու ձեր կոպեն թափել ամենաստ Show me It was such a point of contention because I was feeling like oh it's a dirty jazva I don't want to show it but we normally do have a dirty jazva today it's clean It's not clean it's not clean Well, this is clean. This is clean for us. For us, this is clean. But also, somehow this made me think of your films as well, because it's something about not polishing or trying to erase this kind of raw authenticity. So I'm wondering if that's something that you're conscious of when you're creating films. Ну ինձ համար միշտ երբ սկսել եմ նկարել, նո այդ զգացողությունը եղել է, որ երբ այդ իրական չի, այսինքն դու մարդուն պարտադրում ես, որ ինքը իրան կոնկրետ ձևով պահի կամ ինչ-որ կոնկրետ միջավայրում ես դնում, այդ լրիվ ֆիքսվում է ու հասկացվում է, որ մարդը իր միջավայրում չի, այս լրիվ զգացվում է ու ես էլ դից միշտ ինչ-որ Ну, հենց կամ դոկումենտարի կամ ինչ-որ հաղորդումների մեջ, ահա որ ինձ համար խնդալվի է եղել այդ պահերը, որ զգացել եմ, որ այդ fake է, սարքած է, որտեվ տենց մեր կյանքն էլ այլի, տենց ոնց որ չի կարող մարդը ինչ-որ իդեալական եղնի կամ տենց ինչ-որ իդեալական բան ցույց տանք, եթե այդ իդեալական չի. I remember there was another film, I don't know, Armenian mainstream that we kind of accidentally saw and they had this white American toast like for breakfast like thanks honey like as if that's what Armenians eat and I'm like why can't you just show lavash or matnakash like what's the problem like I don't know really I think we have like very deep like shame about being Armenian Նաև այնա որ ֆիլմերի մեծ մասը եթե գլոբալ նայենք այդ մշակույթն է ցույց տալիս ու դրա համար ինչ որ եթե մարդիկ ուղղակի տենց ուզում են տենց ֆիլմ անեն, որը
տենց նման է ինչ-որ ամերիկյան ֆիլմի, իրանք վերցնելու են այդ բոլոր տենց կլիշե բաները, ուղղակի նկար են Հայաստանում, ու մարդիկ ինձ թվում է շատ մարդկանց այդ դուր կգա, որովհետև այդ ինչ-որ կյանքա, որ իրանք չեն ունեցել, բայց իրանք կուզեն։ Նախշում։ Նախշում, այո, նախշում։ Quote, my best work. You said it. Best thing. Why? Why it's your best work? Okay, wait. I mean, that movie. Yes, I have let's to talk say, about that movie. When Sona and I watched it, we were just in tears. Yeah. Like, when your mom start. Oh, Is it your sorry. mom? Is it your mom? Կինը ով նկա երևում է ֆիլմի մեջ, միակ մարդը ով երևում է ֆիլմի մեջ, այդ իմ մաման է, բայց խոսացող իմ մաման չէ։ okay, I felt your mom's presence in this film. I don't know. She is, but the talk is like a real documentary, first time like mother and daughter. Wow. Oh, Yeah. they're not acting. No, Oh my it's real God. first. It's amazing. Yeah, it's first time. amazing. But Yeah. it was just so beautiful. I mean, I don't know about you, but I didn't have that kind of. I mean, for me, it was mostly like my mom telling me you're a woman now and kind of giving me a pad, and I didn't know what to make of it. I felt like I was dying. But this, and in Armenian too, it just felt like you were, like, as the viewer, you were finally able to have this safe space recreated for you to feel kind of held. I don't know, I just got really emotional listening, and the voice of the actress who is acting, or I mean, it's the mom, it's the mom, the real mom, but not your mom. The mom talking to the girl who got her period. Mm-hmm. It's just this like really gentle voice, caring, but also secure. Մի հարից դու կամ չաղանոս ալելի դրանից չճապի չմայտնվես չեմ պատկերացնում դա չգիտեմ ինչ կերեմ իննակ այնը կոդենք սփոխվի ինչպես չգիտեմ And that we don't see anyone except for your mom Yeah. in the beginning, and then you're moving in this house, and Very slow. we're only seeing the rooms, and it's almost as if we're eavesdropping on this conversation. We never see the girl and Yeah. her mom, and it was just really well done. I don't know how you thought of it to shoot without people except for your mom in the beginning, like going down the stairs. But this main conversation between this mother and child, we never see them. How did you make that decision as the director not to show them? Հենց այդ որոշումը թե ինչի չեմ ուզում որ հենց Երևան այդ կինն ու իր երեխեն հենց ռեժիսորի տեսանկյունից ես չէի ուզում որ այդ ասոցացվեր ինչ որ կոնկրետ կնոջ ու կոնկրետ իր երեխայի հետ, այլ ուզում էի որ նայողները դից կարողանան ասոցացնել այդ զրույցը ցանկացած մամայի ու ցանկացած երեխայի միջև, նաև տեխնիկական տեսանկյունից մենք այդ խոսակցությունը եղել է իսկական առաջին անգամ մաման խոսում է իր երեխայի հետ դաշտանի մասին ու մենք այդտեղ չենք, այսինքն իրանք երկուսով են եղել սենյակում, այլ մարդ չի եղել սենյակում, մենք ուղղակի գնացել ենք ձայնագրող սարքերը դրել ենք, միացրել ենք ու գնացել ենք իրանց տանից, հետո նոր երեխեն դպրոցից եկել է տուն, իր մաման իր հետ խոսացել է, իրանք խոսացել են, հետո վերջացրել են խոսակցությունը, մենք նոր գնացել ենք, անջատել ենք ու ոնց որ ունեցել ենք այդ խոսակցությունը, մենք այդ տարածքում չենք եղել, մենք չենք լսել ընթացքում ինչ են խոսում կամ այդ մարդիկ ուրիշ մարդու ներկայություն չեն եղել, այդ լրիվ եղել է մտերմիկ, առանձին տենց խոսակցություն, այդ տեսանկյունից մենք այդ չէինք ստանա, եթե մենք ուզենայինք իրանց այդ պահին տեսնենք։